Parevtes, Aramutian Hastani Bedagon Herusta, the Sutian Yeteri Luru Hertagon Togargumne, Isorietero. Hashatayev Suniki Samanakis in Kertavo, Markis Leran Verabidi Gatrevisor of Arantrani Gartana. Bakusagan and Erga Katnevere Michoskain Kidajovi Patsman Hantisavor Arautian. Hayastan Yavrobagan Kalkagutian, Antajaneli Masne, Ardakin Kordos Naharar. Ruhani Neshere, America Miatana, Terry of Iran, Haraperu Tuneru Teragandia Chargerun by Mana. Հայ մասնակետներուսերիո մեջ բուժողություն ծուցապերեր են 2420 մարդու։ Օսկարագիր ռեժիսորն է սկսել հայերութեմ գադարված ցեղասպանության մասին ֆիլմի նկարահանումները։ Սեպասիո 15 լիջերը փնության իրական հրաշքներ։ Զորավար Անտրանիկը Քաշաթաղի մեջ նախաձեռնության ձիրեն ներս Քաշաթաղի և Սյունիքի սահմանակիցին գտնվող Մարկիզ Լերան վրա զոր Զորավար Անտրանիկը քրավեր է 1918 թվականի դեկտեմբերի 1-ին՝ պիտի դեղատրվի վերջինս 3 մետրանոց արձանը։ Նախաձեռնությունը գիրականացվի ասկային դրամահավաքի դեսքով, եթե այս քրարումը դեսնող յուրաքանչյուր ոք առնվազն 2000 դրամի մասնակցություն ունենա, ապա նախաձեռնությունը կյանքի կգոչվի փոլորիս չանքերով, փոխանցման եղանակները եւ հաշվի համարները դեղատրված են նյութի տակ։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը օգոստոսի 26-ին Մադենատարան Քանցասարքի դամաշակութային կենտրոնի ներկա գտնվել է հայոց արևելից կողմանք Բատմություն և մշակույթի խորակիրով հայագիտական միջազգային կիդաժողովի բացման հանդիսավոր արարողության։ Ինչպես Արմենպրեսին հայտնեցին Արցախի հանրապետության նախագահի աշխատակազմի դեղեկատվության գլխավոր վարչությունեն, իր ողջունի խոսքի նախագահը կարևորել է համաժողովի քիդակորցնական նշանակությունը, նշելով, որ նման միջոցառումները թույլ կտան ավելի առարկայական ձևով ուսումնասիրելու մեր պատմության էջերը, վերհանելու դարբեր զարգացումներու պատճառահետևանքային գաբը և այն ներկայացնելու միջազգային հանրության ուշադրության։ Ելալով եվրոպական քաղաքագրթության և արժեհամագարքի անբաժանելի մասը, Հայաստանը կշարունակի խորացնել Եվրոմիության և Միության անդամ երկիրներու հետ հարաբերությունները։ Այսօր մասին հայտարարեց Հայաստանի արտաքին գործոս նախարար Զոհրաբ Մնացականյանը, ելույթ ունենալով Երևանի մեջ տեղի ունեցող թեսպաններու և թիվանագիտական գերադեսչություններու ղեկավարներու համաժողովին։ Անոր խոսքով գզարկանա Եվրոմիության հետ համաբարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրի հիմքով երկխոսությունը։ Նախարարը շեշտեց Եվրամիության մասնակցությունը դարաձաշրջանային ձեռագիրներուն։ Արդակին գործոս նախարար առանձնապես ընդգծեց Ֆրանսիայի և Գերմանիայի հետ հարաբերությունները, ինչպես նաև նշեց Հայաստան-Կիպրոս-Հունաստան համագործակցության նոր ձևաչափի մասին։ Ամերիկա Միացյալ Նահանգներու և Իրանի հարաբերություններու մեջ ոչ մեկ ծրագրական փոփոխություն գլա, քանի դեռ Ուոշինգտոնը չհանաց հակաիրանական բաժամիջոցները։ Ինչպես կդեղեկացնի Արմենպրեսը, այսօր մասին հայտարարել է Իրանի նախագահ Հասան Ռուհանին։ Առանց բաժամիջոցներեն Ամերիկա Միացյալ Նահանգներու հրաժարելուն և ենթարկելուն այն սխալ ճանապարհեն, զոր ընդրել են անոնք, մենք ոչ մեկ ծրագրական փոփոխություն կգնգալենք։ Տրագան փոփոխություններու փանալին Ուոշինգտոնի ցերկն է սերը Ռուհանին իր ելույթի ընթացքին, զոր հերարցակերը իրանական հերուստադեսությունը։ Ան նաև մեկնաբանել է PR-ից են հնչած այն հայտարարությունները, թե Իրանեն պետք չէ թույլ տալ միջուկային զենք ստանալու, ընդգծելով, որ Թեհրանը չի ցկտի ռադոր, հաղորդել է Ռիա Նովոստին։ Սուրյո մեջ մարդասիրական առաքելություն իրականացնող հայ մասնակիցներու երկրորդ խումբի սակրավորները հունիսի 8-ին մինչև օգոստոսի 25-ը տեխնիկ հետազոտության և մաքրման աշխատանքներու ժամանակ ագանազերծել են 48,967 կիլոմետր տարածք։ Մարդասիրական ագազերծման և փորձագիտական Գետրոն Բուագեն կհայտնեն, որ նույն ժամանակահատվածին մարդասիրական խումբի բժիշկները մասնակիտական օգնություն ցուցաբերել են 2420 մարդու, որոնց մեջ 598-ն մագի գինեկոլոգիայի և մանկաբուժության բարեգործական Գետրոնին։ Հնդիկ հայ ռեժիսոր Շեքհար Կապուրն է սկսել հայրութեմ գդարված ցեղասպանության մասին ֆիլմի նկարահանումները Քրո, Միշելին, Ահարոնյան, Մարկումի երգենքեն 3 խնձոր ինգա վեբինյութերով։ Քրկի հիմքին դրված են Քրոգի դատիկի հիշողությունները, որ բրգվեր է հայրութեմ գդարված ցեղասպանության դարիներուն։ Ֆիլմի սենարիոն կրել է Խոսե Ռուերան։ Ֆիլմի գործողությունները, ինչպես Քրկի մեջ կձավալվին 1915-1917 թվականներուն, գահիտնի ամերիկյան Deadline Barperagana։ Ֆիլմ արդատրողը ամերիկահայ Սոնա Թաթոյանն է, ֆիլմի գլխավոր հերոսուհի կաստինգը դեղի ունեցել է Երևանի մեջ քաղաքացիական պատերազմի ժամանակ Սուրիայեն Հայաստան տեղափոխված երիտասարդ աղջիկներեն։ Ձովեն մոտ 300 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Արեմադյան Հայաստանի Սեփասյան անկի Հաֆիկ և Զարաշրջաններում գտնվող 15 մեծ և փոքր բնական լիճերն իրենց գեղեցկությամբ արժանի են ուշադրության։ Հաֆիկի և Զարայի միջև գտնվող բազմաթիվ գարեստային լիճերը կոյացել և ձևավորվել են այս տարածքին բնորոշ երկամորով հոլքի իջվածքներուն մեջ։
Լիջերու արավել ուշագրավ առանձնահատկություններ են մեկը շրջանաձև դեսքն է։ Լիջերու շարքին գտնվի Արևմտյան Հայաստանի ամենամեծ գրաքարային լիջերեն մեկը՝ Թոթուրգե լիճը։ 1295 մետր բարձրության վրա գտնվող այս լիճը բավական չարարադ է, որտեղ գտնագին բազմաթիվ թռչնադեսակներ։ Սեպասիո լիճերու ամենակարևոր առանձնահատկությունը այն է, որ անոնք իրարու շատ մոտ են։ Այսօրվա համար նախադեսած ենք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Անինա Վասարդյանի կատարողությամբ Այջանը մնանի ստեղծագործությունը։ Սեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության բաժանական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։